Հետաքրքիր բան կա ընդհանրապես այդ զգացման մեջ, որովհետև մարդ, երբ որ գալիս է եկեղեցի, իրեն թվում է, թե կարծես մանան երկար ժամանակ, երբ որ գալիս ենք, կարծես թե թվում է բոլոր այսպես կետերը ապահովել ես հոգևոր կյանքի, և կարծես թե այլևս դու հասել ես այն նպատակին, ինչին որ ուղղված էին քո քայլերը, բայց արի ուտես, որ երկար ժամանակ, երբ որ այդպիսի վիճակի մեջ ես, կարող ես մեծամտանալ, ինչպես շատ ճիշտ ասացի, կարող ես լճանալ և չուզենալ ավելի աճել հոգևոր կյանքի մեջ, և այլն, և այլն։ Այսպիսի դեպքերում սովորաբար պետք է դառնանք Սուրբ Գրքին, այնտեղ, որտեղից որ սկսել է ամեն բան, որովհետև հավատացել, երբ որ ընթերցես Սուրբ Գիրքը, քո ընթացքը բոլորովին կփոխես, ինչպես Հիսուս Քրիստոս կվերաբերվեր իմ այս ընթացքին, ինչպես Հիսուս Քրիստոս կվերաբերվեր այն քայլերին, որոնք որ ես ձեռնարկում եմ նա, և այն մոտեցումներին, ինչ որ ես անում եմ, մեզ շատ հաճելի չի լինի, որովհետև մարդիկ եկեղեցում հետ շատ մեզ չեն թելադրում, չեն ասում, թե դու այսպիսին պետք է լինես, թե դու այս սա պետք է անես, ես համայնքի մասին եմ ասում, հոգևորականը խորանից քարոզի ձևով խոսում է, ուրեմն այդ համայնքը իրար հետ չի կարողանում համայնքը, բացառություններ լինում են անշուշտ, հիմա չեմ ասում, թե երբեք չի լինում, բայց այնպես լինի, որ գաղտնի կերպով մի եղբայր, մի եղբոր մոտենա, կամ մի քույր, մի քրոջ մոտենա հոգևոր և ասի, գիտես, այս ընթացքի մեջ սա նկատել եմ, և այլն, և այլն, և այնքան ինքնավստահ լինի, որ և դիմացինն էլ այնքան հասկացող լինի, որ հանկարծ ու հանկարծ դա կոնֆլիկտի պատճառ չէ, պատկերացրեք, դա ես ձեզ ասեցի պարզ կոնֆլիկտի իրավիճակ, մեկը մոտենա, մեկին ինչ-որ մի բան ասի, կարծես թե ինքը հասել է արդեն այդ բանին, որ կարող է դատել, բայց այս մասին խոսում է Սուրբ Գրքի մեջ, որ միմյանց պետք է խրատեք, միմյանց պետք է առաջնորդեք, բայց եթե այդ սիրո մթնոլորտը կա, եթե սեր զգացել է քեզանից, եթե չես խնամատարել այդ մարդուն, իրավունք չունես որևէ կերպով իրեն գնալու և ինչ-որ մի հորդոր փոխանցելու, եթե իրեն որևէ օգնություն չես ցուցաբերել, ինչու ես գնում, իմ կասի քո ինչ հոգներ, թե ես այդ ողջ ընթացքի մեջ ինչպես եմ եղել, որ հիմա էլ եկել ես խորհուրդ ես տալ, դու ինչ գիտես իմ հոգեվիճակի մասին, և այլն։ Ուրեմն ըստ այսմ կարծում եմ, որ Սուրբ Գիրքը լավագույն սկիզբն է նորից վերադառնալու, միշտ վերադառնալու, որովհետև երբեմն մենք, որ ապրում ենք հոգևոր կյանքի մեջ, ընթացքներ ենք ունենում, որ բոլորովին կապ չունի քրիստոնեության հետ, մեզ թվում է, թե դա կապ ունի քրիստոնեության հետ, բայց դա մենք ստեղծում ենք անհատապես, ամեն մեկս ստեղծում ենք մեր քրիստոնեությունը մեզ համար, մեր պատկերացված քրիստոնեությունը, և դա դառնում է մեր արժեհամակարգը, և դա դառնում է մեզ առաջնորդող արժեհամակարգը, ել չեմ ասում, որ սկսում ենք բարդել մյուսների վրա այդ արժեհամակարգը, որ բոլորովին ոչ եկեղեցու, ոչ քրիստոնեության հետ կապ չունի, աստվածաշնչի հետ կապ չունի։ Այս առումով կարծում եմ, որ Սուրբ Գիրքը միշտ մեզ ուղղորդող է, Սուրբ Գիրքը մեզ միշտ նորից ոգևորող է, նորից կյանք տվող է, և այլ, եթե մեկին թվում է, թե դե կարդացել եմ էլի աստվածաշունչը, բոլորովին սխալվում է, աստվածաշունչը յուրաքանչյուր օր բան է, նոր մի պատգամ է տալիս, այո, ես ամեն օր ճաշոց գիրքը երբ որ կարդում եմ, տասնյակ տարիներ կարդում եմ արդեն, ամեն օր ճաշոց գիրքի ընթերցումը, նոր այսօրվա Հակոբոս Առաքյալիտուն ինձ համար նորից բացահայտում է, ես ընթերցում ես, քեզ համար կարծես թե նոր բացահայտում լինի, նոր բան լինի, որ ոնց որ թե սկի չգիտեիր, հազար անգամ ես կարդացել, եկեղեցում լսել, և այլն, բայց անընդհատ աստվածաշնչի մեջ լինելը քեզ առիթ է տալիս, որ օրվա մեջ թերևս արծարծես, թերևս միտքդ մաքրի, թերևս միտքդ ազատագրի, ու սա կարծում եմ, որ առիթ չի տա, որ դու այդ լճացման մոտեցում ունես, որովհետև եկեղեցին միշտ թարմ է, եկեղեցին միշտ թարմ է պահում, եկեղեցին միշտ այսպես ոգևորություն է տալիս, Աստված ամեն օր նորովի է քեզ հետ խոսում, Աստծու հետ առարչակից ես լինում ամեն օր, եթե կարելի այդ բառը օգտագործել, Աստծու հետ կարող ես ստեղծագործակից լինել, և Աստված հենց այդ նպատակով է մեզ ստեղծել, որ իր ստեղծագործությունը մենք կարողանանք պահել, աճեցնել ու զարգացնել, ուրեմն երբ որ այդ պրոցեսի մեջ ես դու մշտապես բարին ես գործում, և այլն, այդ մտքերը շատ պիտի քեզ չպահի, որպեսզի դու միշտ մտածես, թե գիտես, եկեղեցու մեջ եմ, բայց կարծես թե լավ է, այսինքն ինքնաքննությունը շատ լավ է, բայց մի պահ պետք է կանգ առնել, նորից գնալ, ինչպես որ ցանկացած սարքավորում, ես ինձ միշտ դրա հետ եմ, դրանց հետ եմ համեմատում, երբ որ բան է, սխալ է աշխատում, ինչ ենք անջատում ենք, երկար սպասում ենք, եթե հեռախոսը քարտն էլ հանում ես,
մի քիչ սպասում ես, դնում ես, միացում ես, աշխատում ես, շատ բաներ, կամ գնում ես դեպի գործարանային վիճակին, ինչպես որ արտադրվել է։ Մենք ամենալավ մեր վիճակը գործարանային վիճակն է, չէ՞, Քրիստոս ասում է նմանվեցեք այս երեխաներին։ Որպեսզի գայանային նորից հիշենք, որ երեխաներին է, Աստված ասում երեխաներին պիտի նմանվեք, ասում է։ Այո, պիտի գնաս այն վիճակին, ինչին որ Աստված ուզում է քեզ տեսնել, այն մաքրությունը, անարատությունը, ինչ որ քեզ տանում է դեպի Աստված, ինչ որ խոչընդոտ չկա, այն բոլոր նշած ես այսօրվա ամոթանքը, դժգոհությունը, վախերը, վատ մտքերը եւ այլն, այս բոլոր բաները, ինչ որ խոչընդոտ են մարդկային կյանքի մեջ, երեխայի մեջ չկա դրանք։ Ուրեմն իր միտքը շատ ավելի մաքուր է, ուրեմն իր միտքը ավելի մաքուր քայլեր է, ավելի հեշտ է հավիտենության հասնելու համար, իսկ մենք չէ, մեծերը ինչեր են անում, ինչով ասես լսում են իրենց միտքը եւ դրանով ավելի ու ավելի հեռու գնում Աստծոյից, խոչընդոտները իրենք են ստեղծում։ Այսօր մահը շատ համընդհանուր է, նկարացնենք, մահը շատ համընդհանուր է, բոլորս էլ մեռնելու ենք, չէ՞, մեկը չի կարող էստեղ ասել, որ չի մեռնելու մի օր, բայց գոյատևել պետք չէ, պետք է ապրենք, պետք է փորձենք ապրել, ուրեմն այս մահվան մեջ պետք է փորձենք այնպես անել, որ այն ինչ որ հիմա կա մեր մեջ, դա կյանք լինի, այլ ոչ թե պարզ գոյատևում լինի, այստեղ հարց կա։